გინ აბაჯან ის ფიდი ამერ როდ საფოტოგრაფიერი კარი კარაბაშ ჩიკაც ის თმა ქალაქაცი კრთელ უდა ამელ ბოლოს ნარავორ მიჯოსმეროვ թե զլոմոների միջոցով, թե հարակրթական դպրոցներում, թե հակացի կրթելը ինձ թվում է ամենակարևոր ու ամենակարևոր գործոնն է այսօր, որ այդքան մեր իշխանությունները իրականանան, որովհետև մենք տարիներ շարունակ այդ քաղաքացի եւ պետություն համագործակցությունը չի եղել ու հիմա կարծում եմ այդ փոխվստահության մթնոլորտը կա, պետք է ուղղակի քաղաքացի կրթել, որ քաղաքացին հասկանա, որ իր տնից այն կողմ եւս իր տունն է, իր պետությունը, իր քաղաքը։ Շապատորիակը կրթելու ձեր է։ Շապատորիակը դա քաղաքացու պատասխանատվությունը դրսևորելու ձև է, ինչքան։ Սակայն ինձ թվում է անկախ ամեն ինչի շապատորիակներ պետք են։ Նենց որ այո, շապատորիակն էլ կրթել։ Ինչ բարբերականությամբ։ Դժվարանում ասել երևի հենց գարնանամուտին շատ կարևոր է, որովհետև դե բնականաբար ծուրտ եղանակից հետո միշտ մաքրելու կարիք լինում է։ Երևի գոնե երկու անգամ տարեկան պետք է համապետական շապատորականել։ Սա ընդհանրապես քաղաքային իշխանությունները պետք է ապահովեն թե այգիների, թե փողոցների մաքրությունները։ Շատերը պնդում են պետք է հրաժարվել շապատորականից, քանի որ դրանք խորթային ավանդույթ են իսկացնում խորթային տարիներից մնացած։ Չեմ պնդի, ես դա ինձ թվում է խորթային տարիներից մնացած վատ ավանդույթներ չկան, որոնք կարելի իրականացնել, ինչու՞ նա երբ որ երեխաները օրինակ շատ հաճույք են ստանում, երբ որ զգում են, որ որևէ տեսակի ներդրում են ունենում քաղաքը մաքրելու գործում, եւ դա եւս կրթելու ձև է։ Այո, երբ որ մենք գանք այն գիտակցությանը, որ մենք ոչինչ չենք կեղտոտելու եւ մնում է այն, ինչ որ պետք է անի քաղաքապետարանը, այո, ես համաձայն եմ, որ կարող են քիչ-քիչ հրաժարվել, երբ որ տեսնենք, որ դրա կարիքը չկա։ Բայց այ ես համարում եմ քաղաքացի կրթելու ճանապար եւ հենց որ պարտադիր չի որ հրաժարվել ամեն ինչից, լավ բաները կարելի է իհարկե ապրել։ Նախկիններում մասնակցել եք շապատորիակներ։ Այո, այո, մասնակցել եմ, անգամ տղաս այսօր հարցում էր գնում ենք նույն տեղը, ասի ծառը նայեմ իմ տնկած ծառը, նայեմ խնամվելա, նորից խնամեմ, ասի չէ, այսօր ուրիշ տեղ ենք գնում, բայց մասնակցել եմ այո։ Մասշտաբների մասով տարբերություն զգացիք։ Այո, ճիշտ ասած հաճելիորեն զարմացած եմ ամբողջ ճանապարհին, նայում եի թե ինչպեսի ներգրավություն կա, բոլոր այգիները մարդաշատ էին, անգամ այստեղ երբ որ եկանք, ծիծաղում էին, ասում են, էլ բան չմնաց, կարող էիք չգալ։ Այո, իհարկե, ու դա շատ ոգևորում է այս ներգրավությունը։ Դա նշանակում է, որ կա վստահություն իշխանությունների նկատմամբ, քաղաքային իշխանությունների նկատմամբ, այսինքն իրենք իրենց մասը քաղաքացիները կանեն, եւ հուսով եմ հետագա ապահովումը քաղաքի մաքրության եւ ընդհանրապես ինֆրաստրուկտուրաների զարգացման մասով կանի արդեն քաղաքային իշխանությունը։ Այսինքն կառավարության որոշումը ապրիլի վերջը հայտարարեց քաղաքացու օր։ Դա եւս պետք է օգտագործի քաղաքացուն կրթելու համար։ Իհարկե բոլոր տոները սիմվոլ իրենց նշանակությունը ունեն եւ հույս ունեմ, որ մենք երբ որ մենք պետք է արժևորենք այդ տոնը, երբ որ մենք չարժևորենք ու դա ուղղակի մնա անոն, դա իհարկե քաղաքացի չի կրթի։ Ինձ թվում է, բայց դրա արժևորումը արդեն պետք է սկսվի։ Պետք է հասկանանք, թե այդ տոնը ինչ է իրանից ներկայացնում, ինձ թվում է։ Իհարկե, դա քաղաքացու հաղթանակի օրն է, սակայն մենք իշխանությունները պետք է ապահովեն այդ հաղթանակը, այդ հաղթանակը քաղաքացիները շարունակեն կրել եւ զգան, որ դա իրենց օրն է։ Ինչպես պիտի նշի քաղաքացին այդ օրը։ Օրինակ, իմ քայլը խմբակցության պատգամավորներից մեկը նշում է, որ պետք է խորոված խաշտամայով նշեն։ Ես դա իր անձնական կարծիքն է, ես կդժվարանամ պատասխանել։ Ես կարող եմ ասել, ես ուղղակի այդ օրը կզգամ, ես ինքս անձամբ կզգամ, որ ես այդ օրը ուղղակի ազատ քաղաքացի եմ, որ կարող է փողոցներով քայլել։ Չեմ կարող ասեմ, դա երևի ներքին է։ Իհարկե հնարավոր է, ես այդ դրա համար եմ ասում։ Ինձ նաև հետաքրքիր է, ես ինքս կուզեմ տեսնեմ, թե այդ օրը ինչ միջոցառումներ կան ու ինչպես ենք մենք նշելու։ Սակայն պարտադիր չի, ոչ բոլոր տոներն են նշվում, հա։ Դա ուղղակի ասում եմ, կան տոներ, որոնք որ մենք չենք նշել, օրինակ, չգիտեմ, վերջերս որ տոններ։ Միջոցը։ Այսինքն ի՞նչ։ Տոն նկատում եք հունվարի 20-ին։ Այսինքն կա համերաշխության տոն եւ այլն, այդ օրերը բոլորը բնականաբար աշխատանքային օրեր են, այդ օրը հատուկ նշում չկա, ուղղակի դա որոշակի խորհրդանի շեր մեջ ներառում, ու ես կարծում եմ, որ քաղաքացու օրը ուղղակի որոշակի խորհրդանի շեր մեջ ներառելու այդ մեր քաղաք։ Իսկ թե միգուցե, չգիտեմ, իշխանությունները որոշակի միջոցառումներ նախատեսել են այդ օրը տոնելու, կսպասեմ, կտեսնենք։